մի՛ ստեսան ու ինացնելը խնդրում ենք սեղմել լայք եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Բանակ չկա այստեղ, բայց եթե Պետ եղավ շատ արագ, menk'el banak q'darnak։ Անդրանիկ Ջավուշյան։ Արցախի, Քաշաթաղի շրջանի աղավնու համայնքի ղեկավար Անդրանիկ Ջավուշյանը հորցում է գյուղի վերաբնակեցման ծրագիրը on-line՝ lragir.ge-ի հետ զրույցում Անդրանիկ Ջավուշյանը ասաց, որ գյուղը ըստ ընտանիքերին նախազգուշացվել է, որ կամ պետք է վերադառնան կամ նրանց ազատ տները կհաննվեն այն ընտանիքերին, որոնք հերթագրվել են եւ ցանկություն ունեն բնակություն հաստատել աղավնույմ։ Ավելի վաղ համայնքապետի նախաձեռնությամբ յուղի այլ ղարքավիճակ ունեցող ազատ տներն էին հանձնել նոր ընտանիքերի։ Անդրանիկ Ջավուշյանը ասաց, որ կա նաեւ 20 տուն, որի բնակիչները պատերազմի ժամանակ լքել են իրենց տները ու չեն վերադառնում։ Այդ տները Համանկի բալանսում չեն։ Կառավարությանը բալանսում են։ Հետևաբար կառավարության միջոցով փորձեր են արվում կամ այդ ընտանիքներին վերադարձնել գույք կամ տները հանձնել այլ ընտանիքերի։ Այդ ընտանիքները պատերազմի օրերին տեղափոխվել են Հայաստան, չեն ուզում գալ։ Մենք էլ ասում ենք, աստված ձեզ հետ։ Տները կհանձնենք այլ ընտանիքերի։ Իրենք էլ չեն ուզում հանձնել։ Մտածում են, որ կարող են փող աշխատել։ Հիմա դրանք կառավարությանը պատկանող դեր են։ Կառավարությունը սկսել է զբաղվել այդ հարցով՝ մարդկանց ժամկետ են տվել, որ վերադառնան գյուղ, ասաց նա։ Անդրանիկ Ջահուշյանը նշեց, որ իհենց երկարատև պայքարի արդյունքում Արցախի կառավարությունը սկսել է աջակցել աղավնոյի վերաբնակեցման ծրագրին։ Կառավարությունը մի քիչ խիստ է վերաբերվել այս երկու օրը այդ ընտանիքների հետ, ասել է։ Կամ պետք է ապրեք quam ոչ մեկից առավել չէք։ Եթե չեք ապրում, տունը ուրիշին ենք տալիս։ Մի քիչ ժամանակ պահանջվեց ամբողջ օրը քարավարության հետ կրվի մեջ էին։ Ասում ենք, եթե մենք մնացել ենք, ու մնում են գյուղում։ Ինչու՞ դուք քայլ չեք անում։ Փաստացի ոչ մի բանով չեք աջակցում։ Հիմա թե կս չգիտենք, թե գալիք օրերին ինչ կլինի, բայց կարևորը սկսել են զբաղվել այդ հարցերով։ Հավելեց նա։ Ահաвно գյուղում ներկայում բնակվում են ավելի քան 150 մարդ։ Եուղաբեթի փոխանցումը մարտի մտադիր չեն լքել յյուղը։ Ավելի շատ ընտանիքներ ցանկանում են բնակություն հաստատել աղավնոյում։ Անրանիկ Ջավոսյանը անդրադարձավ խնդրին, որ Արցախում հայկական վերահսկողությամբ մնացած ռոշ յյուղերի սահմաններից ապաշխանության բանակի զինծառայողները հերածրել են։ Նրա խոսքով աղավնոյի սահմաններից դեռ 10 ամիս առաջ են հերածրել հայ զինծառայողներին։ Պաշտոնական բանակ չկա այստեղ բայց մենք ենք կանգնած ազգ բանակ հասկացությունն է եթե պետք եղավ շատ արագ մենքեր բանակ կդառնանք տեսանելի է որ հիմա կտրում են արցախը հայաստանից դա հստակ է նշեց նա ըստ ճավուշյանի յուղի ծայրամասում կան ռուս խաղաղապահներ ավելի վաղ ռուս խաղաղապահները տեղեկացրել են որ բարեկային ծառայությունը պետք է իրականացնեն աղավնույմ հայ մարքապետը ու յուղացիները ցույց են տվել Բարեկային ծառայություն չի կազմակերպվել։ Իրենց կամանձիրները եկան ասացին, որ պաթրուլ պետք լինեն յուղի մեջ։ Ասացինք չէ, չթողեցինք, որ մտնեին այստեղ։ Խաղաղ բնակիշների մոտ վախ ու սարսափ տարածեին։ Հիմա իրենք յուղից այᱨամասում են։ Իրենք իրենց գործն են, մենք մեր։ Ավելի վնա Անդրանիկ Խաւوشյանը կարևորում է նաև Քաշաթաղի շրջանի Հայկական վերազգողության տակ մնացած մյուս բնակավայրերի մասնավորապես Բերդձոր քաղաքի վերաբնակեցման հարցը նրա խոսքով անհասկանարի է թե Բերդձորում ինչ է կատարվում նշենք որ Բերդձորում գրեթե բնակչություն չկա Բերդձորցիներին ցույց են տալիս վերադառնալ իրենց տներ Չնայած Արայիկ Հարությունյանը հայտարարել էր որ պետք է վերաբնակեցնեն Բայց չի አልվում։ Ես վերևներում ասել եմ, որ վարչակազմի ղեկավարը ո՞վ է որ ցույց տա, որ մարտիկ հետ գնան իրենց տները։ Ասել է, կամ դուք եք ասել, որ այդպես անի, կամ սա քաղաքական այլ նպատակի հետապնդում։ Ես չեմ կարծում, որ ինքնակառուղի է անում վարչակազմի ղեկավարությունը։ Ես իրենց ասել եմ, մենք այստեղ ենք, որ շարունակենք պահպանել մեր ինքնությունը։ Վարչակազմի ղեկավարությունը ուրիշ գործերով է զբաղված։ Փոխանակ մտածեն բնակեցնել համայնքները pasta այն է որ եթե турքը չի ապրում այտեղ ինչու են հայ ում վարչակազմի ղեկավարությունը դժբախտաբար թալանով է զբաղված ես ելացում եմ եթե դուք ի՞մա թալանում եք նպաստում եք турքի ծրագրին որը հայը հետ չգա իր տուն հիմա դատական գործ են բացել թալանով չպետի զբաղվեն առithավորվողները աշտոն զբաղեցնողները զարմանալի է բերձորի 3000 բնակչության մեջ չկար մի հազարը որ հետ գային իրենց տունը Մեր վրա էլ շատ աշխատեցին, բայց մեծ հաջողվեց, որ հետ բերենք մնացցիանը։ Ես չընթարկվեցի, չլսեցի ոչ մեկին։ Մենք պետք է պահենք մեր հայրենիքը, ուզենք թե չուզենք, սա մեր հայրենիքն է։ Հետ նհանջի տեղ չկա, հետ քաշվի ու՞ր եք քաշվելու։ Այդ մարդիկ մեծ ախորժակ ունեն։ Ասում են Երևանն էլ է մերը, կանգնի տեղը, պայքարի, նշեց Անրանիկ Չավուշյանը։ Մոսկվայից հիշեցում թուրքերին։ Ժամանակակից եվրասիական գաղափարախոսության կողահայրը Ալեքսանդր Դուգինը բացահայտել է ռուս-տուրքական եղբայրության հերթական շերտը: Աստի նրա Էրդողանը սպառնալիքի տակ է դերում ին իր չափազանց մեծ հավակնություններով: Դուգինը ասում է, որ ցանկության դեպքում Պուտինը կարող է Արցախի հարցը լուծել այլ կերպ: Ինչպես Թուրքիայում, այնպես էլ հենց Ադրբեջանում հաղթանակը վերագրվեց ամբողջությամբ Բաքու-Անկարա դաշինքին: Իրականում Որոշիչ գործոնը Ալիևի պատերազմին լավ նախապատրաստվելու հետ մեկտեղ Պուտինի համաձայնությունն էր Ադրբեջանի տարածքային ամբողջականության ուժային ճանապարհով վերականգնմանը։ Հիմնական որոշումները կայացվել են հենց Մոսկվայում։ Պուտինի ցեր կախված թե ումն է Ղարաբաղը, ասել է Դուգինը։ Ղարաբաղի վերաբերյալ որոշումը կարող է բոլորովին այլ լինել։ Եվ այդ դեպքում Թուրք Ադրբեջանական դաշինքը վախենամ ոչինչ չէր կարող անել, ասել է Դուգինը։ Ռուսաստանը վաղուտ արդեն չի ճիտացնում, որ այն, ինչ կատարվում է Արցախում, պլանավորել էր Ռուսաստանը։ Թուրքիայի հետ միասին հիմա Ռուսաստանը նույնիսկ չի փորձում Հայաստանին հակարակը համոզել եւ վերադառնալ Փրկության հին Փիառին։ Ամեն ինչ շատ բարդ է։ Հատուկ կարևորությունը տրվելու այդ դաշնակցային եւ գործընկերային հարաբերությունների զարգացմանը մասնավորապես ընդլայնվում է Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցությունը որն առաջնահերտ ուղղվելու է համատեղ ուժերի համակարգերի ռազմական նյութի ավելացմանը եւ երկու պետությունների զինված ուժերի առավելագույն փոխգործունակության ապահովմանը կառավարությունը շարունակելու է զորահավաքային նախապատրաստության եւ զորահավաքի մեխանիզմների կատարելագործումը կենքին կոչվեւու տարած Հային պաշտպանության համակարգի ակտիվ պահեստազորի եւ աշխարազորայինների պատրաստման ծրագիրը, ինչպես ներգրաված ուժերի այդպիսի տեխնիկական նոր լուծումների միջոցով կատարելագործվում է Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանության համակարգը։ Կառավարության աշհադրության կենտրոնում մշտապես յեղել եւ լինելու է զինծառայողների եւ նրանց ընտանիքների սոցիալական պաշտպանության բարձրացումը։ Ոստիկանությունը մեծացնելու է զինծառայողների նյութական եւ սոցիալական ապահովման երաշխիքները։ Պատերելա գործելու է զինծարայության գրաֆչության եւ զինծարայողի հերինակության բարձրացման մեխանիզմները։ Զինծարայողների աշխատավարձերի եւ այլ վճարների բարձրացումը բնակարանային ապահովման ուղղությամբ կառավարության ծրագրերը, պատերազմի հետևանքներին իրենց վրա կերող զինծարայողների սոցիալական եւ առողջապահական ծրագրերը նոր թափ են ստանալու։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես ցանկացած խաղաղասեր պետություն, զինված ուժերը զարգացնելու եւ վերափոխելու ոչ թե ագրեսիայի, այլ ագրեսիայից պաշտպան նու պատակո Հայաստանի Հանրապետությունը տարածքներ նվաճելու մտադրություն ունի ասված է ցրագրում